Պարոն Գրիգորյան։ Պարոն Մինասյան, լավ եք։ Լավ եմ, դու լավ ես, Մարտին ջան։ Լավ եմ, շատ լավ եմ։ Ու լուրջ մտածում եք, որ տղայիս ու հորս կալանավորելու արդյունքում, ձերբակալելու արդյունքում դուք ձեզ զգալու եք որպես հպարտ գյումրեցի, արժանապատիվ գյումրեցի, ու դուք համարում եք, որ սա լավ պայքար էր, սա ճիշտ պայքար էր։ Ամբողջ քարոզարշավի ընթացքում բոլոր նորմերն ու կանոնները պահել եմ։ Հարգանքը, վերաբերմունքը։ Պարոն Գրիգորյան, կներեք, վերջ։ Հետո ռեպլիկի հնարավորություն կունենաք։ Լսեք, պատասխան։ Ժամանակին հետևեք։ Պիտի ավարտեմ, որ կարողանա պատասխանել։ Ժամանակն է ավարտվել։ Խնդրեմ, պարոն Մինասյան։ Ուրեմն Պարոն Գրիգորյան, ամենայն հարգանքով ձեր եւ ձեր ընտանիքի հանդեպ, ես որևէ առնչություն չունեմ, ես հստակ ձեր աչքերի մեջ նայելով ասում եմ, նաև մենք ունենք ընդհանուր ընկերներ, մենք վաղը ընտրություններից հետո իրար աչքերի մեջ նայելու ենք, վստահ ասում եմ, որ ես որևիցե առնչություն չունեմ տվյալ դեպքի հետ եւ պակաս անհանգստացած չեմ, եթե իրավապահ մարմինների կողմից իրականացվել է որևէ խտրական վերաբերմունք ընդդիմության կամ իշխանության թևի ներկայացուցիչների հանդեպ, եթե լինին նման ապացույցներ, ես ձեր հետ համատեղ կպայքարեմ նման երևույթների դեմ։ Այդ փաստը, այդ իրադարձությունը իրավապահ համակարգի տիրույթում է, ես որևիցե առնչություն չունեմ։ Վերջ, պարոն Մինասյան։ Ռեպլիկ ունեք, պարոն Գրիգորյան։ Գիտեք ինչն է իմ ու ձեր տարբերությունը։ Իմ ու ձեր տարբերությունը այն է, որ եթե ես լինեի իշխանության ներկայացուցիչ ու ես ընտրապայքարի ժամանակ, եթե հանկարծ իմ իշխանական թևը, ղեկավարությունը փորձեր մեկի խաթրին կպներ այս ձևի անարդար ու անլուրջ ձևի, ես հաստատ այն տղին կլինեի, որ կտնեի ես ամեն ինչը կողքի եւ դուրս կգայի եւ գյումրեցիներին ցույց կտայի, որ ես քաղաքի տղա եմ, ես կյանքի տղա եմ ու ես թույլ չեմ տա ոչ մի քաղաքական խաղի մեջ ինձ ներքաշեն ու այնպես անեն, որ ես այս քաղաքի մեջը գլուխս կախ անգամ։ Դուք այսօր պիտի կարողանայիք դա ապահովել։ Ես գիտեմ, որ սա ձեզ համար շատ ծանր բան է։ Ձեր թիմը ձեզ շատ լուրջ ձեր թիմունքից հարվածեց այսօր։ Ես հասկանում եմ։ Պարոն Գրիգորյան, պարոն Գրիգորյան, կներեք, վերջ։ Բա ինչքան եք անհանգստանում, որ չխոսենք։ Շատ։ Գյումրեցիները այսօր ամեն ինչ տեսել են, ամեն ինչ լսել են։ Բոլորը պետք է հավասար պայմաններ ունենան։ Պարոն Գրիգորյան, կտրելով գյումրեցիների ձայնը պետք է հավասար պայմաններ ունենան։ Խնդրեմ, պատասխան։ Պարոն Գրիգորյան, ես վստահ ասում եմ, ես Սարիկ Մինասյանը, իմ նախընտրական շտաբը որևիցե առնչություն չունի, մեր կողմից որևիցե բողոք չի գնացել, որևիցե կառույց, վստահ եմ ասում ձեզ, եւ եթե անարդար որևիցե բան լինի, ինչպես դուք ասեցիք, ես ձեր կողքին անարդարության համար պայքարող անձ եմ, անարդարության դեմ ամբողջ կյանքում պայքարել եմ, վստահ եղեք, չգիտեմ, այդ ասեկոսների մակարդակին չպիտի իջնենք։ Ես անհանգստացած եմ իմ քաղաքի յուրաքանչյուր բնակչի ազատության, նաև մեր քաղաքի ընտրողների համար եմ անհանգստացած, որովհետև այս ընթացքում եղել են նաև ձայնագրություններ, որտեղ խոսում են փող բաժանելու մասին, խոսում են հայհոյանքով կամ ստիպողաբար մարդկանց պարտավորեցնելու ընտրությանը մասնակցելու մասին։ Հուսով եմ գյումրեցիները հստակ գիտակցում են։